ինչ կարգի պտի համոզված լինես, որ բրավալ ես տալու, որ հարուստի ու հաջողակի փոշից հանես վրդ, ինքդ քեզ ուրիշներին համոզելու համար։ Թանկ կոստյումներին ու ժամացույցներին եկել են փոխարինելու աշխարհի ամենաթանկ սամալյոտները, ոնց որ ասում են Գյումրու տրենգին էլ պարեցինք։ Ավելի ճիշտ տրենգից հետո $500,000 վոյաժ ազգովի ապահովեցին մի մարդու համար, ով ամեն առիթով, երբ դեռ վարչապետ չէր, քննադատում էր բյուջեի ամեն լումայի ծախսը։ Պոլիտիկեմը դրել ու մանրամասն հաշվարկել է, թե իմ, քո ու մնացած բոլորի վրա այս նավթային շեյխական կայֆերը ինչքան են նստել։ Համարյա $500,000. Հա, ինչ որտեղ ներքին հպարտություն ես ապրում, եթե դու Հայաստանի հպարտ քաղաքացի չես ու Նիկոլի ամեն կայֆի հետ էքստազի մեջ չես ընկնում։ Ուզում ես ասես, դե լավ, մեր ղեկավարն է, թող գնա ներկայացնի, որ մենք էլ կարող ենք աշխարհի ջոչերի հետ ոտքցել։ Բայց հենց հիշում եմ արաբական շեյխերի կայֆերի ու չբարձրացող աշխատավարձերի թոշակների հարցը, մի տեսակ ուզում եմ ասեմ, դո այն նոր հայաստանյան շեյխ, այդ 17 ժամանոց թռիչքը տրամաբանությամբ կտրեմ։ Ինչ կլներ, որ հին ու բարի նոր հայաստանյան առաջին օրերի նման էկոնոմով թռնեիր, ասես գնացել է, որ գունեիր ծախսածի չափով փող բերիք, ասես հա, բայց ախսքի նահանգապետը լայեղ չի արել հետդ հանդիպի, բայց այստեղ հարցը ոչ այնքան ծախսած փողն է, ինչքան հարցի բարոյական, տղայական կողմը։ Մի քանի օր առաջ վարչապետը Արցախյանի որդեգրույց մայրերին ասում էր, որ չի կարող բոլոր հարցերը միանգամից լուծել, բայց այդ հանգանոց ամալոտով թռնելու հարցը միանգամից կարում է, ու նա բարոյական իրավունք չունի $500,000 գումար ծախսի Ամերիկա գնալու համար, հատկապես այն ժամանակ, որ այդ հանդիպումը Հայաստանի համար որևէ կարևոր նշանակություն չունի։ Այս մսխված գումարով էլ կարելի էր 2500 ընտանիքի $1,000,000 գումար հատկացնել ու մի քիչ թեթևացնել նրանց սոցիալական բեռը։ Կարելի էր Գյումրիում 25-ից ավել բնակարան առնել ու տալ անօթևաններին։ Կարելի էր Երևան քաղաքի աղբի հարցը լուծել վերջապես, առանց մանկապարտեզների վերակառուցման գումարը կրճատելու, ու էլի լիքը հարցեր կարելի էր լուծել, բայց ոնց որ տեսնում ենք, վարչապետին դա չի մտահոգում ու չի էլ մտահոգելու։ Արա, բայց $500,000 ճիշտ են էլի ասում, ուզում ես Հայաստանի ամբողջ բյուջեն ըստ քո ցանկության տիրապետի, մեկ է, ուճու ժամանակ ոչ սամալոտ ես նստել, ոչ էլ հեծանիվ ես ունեցել։